Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Փարիզի 2014 թվական Հուսիսային Իրաք Շանգալ եւ 1915 թվական Արևմտյան Հայաստանին պատկերը նույն թուրք հականցյարագիրը Քեղա Մանուկյան։ Ինչ կլար, եթե հայոց դեմ իրականացված ցեղասպանությունը դեղի չունենար, փակուն կրգին կպնդե առանց սահմանադրական փոփոխության խաղաղության պայմանագիր չի կնքվեր Հայաստանի հետ։ Արևմտյան Հայաստանի քաղաքները վան, նոր ճանապարհ եւ ճգնավոր սրբավայր։ Թերքափերթին գյուղապետը հաստատած ադրբեջանական զորքերուն հետ քաշումը թիրքերեն մեգեն։ Հայկ Մարտիրոսյան արծաթեմը դարենվաճած, հաղթելով փակվի ներգրավչին։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Քեղա Մանուկյանի թիմաթիթին քրարումը այսօր մենք հիշատակենք գոչենք մեր եզդի եղբայրական ժողովրդին բադուհասած ողբերգության Շանգալի միջեզդիների ցեղասպանության 10-րդ տարելիցն է։ Թուրքական աջակցությունը վայելող ծայրահեղականներուն զոհ դարձան Շանգալի շրջանի հազարավոր անմեղ մարդի գին, երեխա, շինական։ Հազարավորներն առևանգվեցան, 11 հազարավոր դարձան քաղթական, նայեցի կաս երկու պատկերին 2014 թվական Հուսիսային Իրաք Շանգալ եւ 1915 թվական Արևմտյան Հայաստան։ Նույն պատկերը, նույն թուրքական ցեռակիրը, սուկնո ոգեգոչումը նույնն է, դահիճը եւս արդարություն ու արդարադատությունը մեր զույգ ժողովրդինը, որը հաղթանակելու է։ 1884-ին 1923 թվականին հայերու դեմ իրականացված ցեղասպանությունը պատմության մութ էջին աշնջելի հետ թողեց հայ ժողովրդին եւ աշխարհին վրա։ Բայց ինչ կլար, եթե 1915 թվական 24 ապրիլը լար սովորական նոր եւ ցեղասպանություն դեղի չունենար։ Այս հարցը մեզի թուրք ու դասունասիր տաբերուղիներ հայերի ավելի լայն պատմական, մշակութային եւ աշխարհակրթական հետևանքներու համար։ Ծաղկող բնիկայի ազգը Օսմանյանգասության մեջ, եթե հայերու հանդեպ կատարված ցեղասպանություն դեղի չունենար, Օսմանյանգասության մեջ հայ ազգը կռնաշարնակիլ ծաղկել։ Հայերը դուր եւ առի գրթության եւ արվեստի ոլորտների մեջ նշանակալի թերակատարություն ունեին, սկալի ներդում ունենալով դաշնաճանի տնտեսական եւ մշակութային ոլորտին մեջ։ Ցեղասպանության բացակայությունը ցուլադրվել աս ազգի շարունակական սարկացումը հարստացնելով դաշնաճանի բազմազանությունը։ Մշակութային ժառանգության պահպանումը հայկական մշակութային ժառանգությունը ներառել է գեղեցիկները, դպրոցները եւ մշակութային կենտրոնները ավելի լավ կպահպանվեին։ Աշխարհանգությունը հարստություն գլար հայ ժողովրդին համար։ Հդվածի շարունակությունը կրնակարթարվել է միաթիմին գայքը։ Պաշտոնական փակուն կշարունակե պնդել առանց Հայաստանի սահմանադրության փոփոխության առավել հստակ առանց մայր օրենքին անկախության հռչակակի նշատակումը հանելու Երևանի հետ խաղաղության պայմանագիր չի ստորագրել։ Ասած է փակվի նախագահային հատուկ հանձնարարություններով ներգրավչ Էլչին Ամիրբեգով ազատության դաշնաճանային թղթակից Ջորժ Քուչերային տված հարցազրույցին մեջ։ Հարցազրույցն ամբողջությամբ կնագիտել YouTube-ը։ Վան Արևմտյան Հայաստանի 6 նահանգներեն 1 ներքավարի կենտրոն այսօր համանուն քաղաքն է, Վանը լճապին գտնվող քաղաք հիմնված Էվրարդիին թագավոր Սարդուրի առաջինը 2846 տարին առաջ։ Քաղաքը սկիզբը կոչված է Դուշպա, ունեցած է նաև այլ անվանումներ, ինչպես Փիայնա, Երևանթավան, Շամիրամագերտ, Վանտոսպ եւ այլն։ Վանի եղած է նաեւ մեծ հայքին վասպուրական ահագի կենտրոնական քաղաքը, որտեղ բազմած է վասպուրականի իշխանական տոհմա արձունիները։ Վան ունեցած է 100 զբոսականություն, քեղեցիկ այգիներ, քաղաքի նաեւ շատ թաղամասը կոչված է Այգեստան։ Վանի անվան իրական ցակումը հայտնի չի, այն կգաբեն հայոց Վան թագավորին անվան հետ ըստ մեգալ տարբերակի հատփիալի հնչյունափոխված տարբերակն է։ Հոդվածի շարունակությունը կնակարդարվես են ՆՓ-ին գայքը։ Ձկնավոր ծաղկավանք սրբավայրի մեջ, որը կգտնվի Խուլուգումու գյուղի եւ քաղաքի միջև ընկած կիրճին մեջ, երկաթե երկու աստիճաններ են կառուցված, որովհետեւ մարդիկ սրբավար օգտագործություն ենթարկեն հարմարիչն են։ Ինչպես նաեւ կկառուցվի արահետ թեփի սրբավայր, այս ամենի նախաձեռնողը բարերար Թումաս Չիվչյանն է, սակայն շնորհալության իրենց ներդում ունին տեղական իշխանություններու եւ Խուլուգումու գյուղին բնակիչները։ Ախր քաղաքի մունիցիպալիտետի Սակրեբուլի նախագահ Նարի Իրիցյան սա որ շնորհալության իրենց ներդում ունին տեղական իշխանությունները եւ Խուլուկումը քյուղին բնակիչները։ Խուլուկումի բնակիչները վարձակալությամբ կուտան իրենց հողատարածքները եւ հավաքված գումարը գծախսեն քյուղին բարեկարգման վրա։ Բարերար Թումաս Չիվչյան կարևոր գհամարի համակյուղացիներուն համար հարմարություններ ստեղծել այսօրվա դրությամբ կառուցված են երկու երկաթ աստիճաններ եւ փոքրի գամուրջ։ Ճանապարհին բարեկարգումը դեռ անավարտ է։
Չիվչանի խոսքով ճանապարհը պեդոնապատվելու է, բնակության համար անհարմար իջնելը քարաքարոջ ժայռերով, ուստի որոշեցին աստիճաններ գառուցել եւ մարդոց համար երջտասնի ճգնավորացնել։ Նաեւ լողավազան գառուցեցի, որ մարդիկ հոն լողանան, քանի որ գետին ջուրը շատ գեղտոտ է եւ հնարավոր չէ լողանալ։ Իսկ լողավազան լցված է մաքուր աղբյուրին չրով, ասա Թումաս Չիվչյան։ Թումաս Չիվչյան հայտնեց, որ ճանապարհին բարեկարգման աշխատանքները գտած են իր հորեղ պորտապանակարում, անունը նույնը եղած է ինչ իր անունը՝ Թումաս։ Ադրբեջանցի զինվորականները հետ են քաշված դիրքեն, այս զբաղեցուցած են Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահները։ Տավուշի մարզի Փերքափեր Ղզալ Հաջիլի սահմանազատման հատվածեն շուրջ 1 ամիս առաջ ադրբեջանական հենակետը հետ է քաշված։ Հասարակ մասնուս կեդեմին հեզրույցի մեջ ասաց է Փերքափերին վարչական ղեկավար Տիգրան Հարությունյան, Սպուտնիկ Արմենիա 01 օգոստոս գրած է, որ պաշտոնապես չհաստատված վաստակություն կա, որ ադրբեջանցի սահմանաբանները հետ են քաշված Տավուշի մարզին Փերքափերին դիրքեր են մեկ։ Ինչպես բանալավազ են կողմերը, այս զբաղեցուցած են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահները։ Միևնույն ատեն Հայաստանի Հանրապետության ԱԱԾ-ն Սպուտնիկ Արմենիայի հարցմանի պատասխան չի մեկնաբաներ տեղեկությունը նշին, որ Ադրբեջանի պետական սահման ծառայության ստորաբաժանումները յետ քաշված են այն դիրքեն, որը շրջանի գիրականացվել սահմանազատումը։ Հայաստանի առաջադաշտ շախմատիստ Թայկ Մարտիրոսյանի մասնակցությամբ Չեզի թիմը ցարցած է աշխարհի գայթակներ շախմատի թիմային առաջնության բրոնզե մեդալակիր։ Այսօր մասին գայթնի Հայաստանի շախմատի ֆեդերացիան։ Թիմի կազմի մեջ են Ռիչարդ Ռապորտ, Ալեքսի Սարանյան, Հայկ Մարտիրոսյան, Վիդիտ Սանտոշ, Քուջարտի Չորդեն, Ֆան Ֆորեստ, Էրդղումուս Յագիսքան, Անուրի Չուկ, Համպի Կոներու և Մուխտար Անյակուլ։ Հայկ մեդալ նվաճած է նաև անհատական պայքարի մեջ, երրորդ խաղատախտակին վրա հայ շախմատի զբաղեցուցած է երկրորդ հորիզոնականը։ Առաջնության շրջանակները հայկ 2-0 հաշվով հաղթած է Փակվին թիվ 1 շախմատի Շահիրար Մեյդարովին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարև։